պետական շահը, Հայաստանի Հանրապետության շահը, պետության շահը պետք է լինի առաջնային եւ պետք է լինի եւ որևէ պարագայում խմբակային հատվածական առանձին քաղաքական շահերի առաջնորդները լինելու սա չէ։ Կարծում եք, որ այդպեսի ճանապարհ է հատվածական։ Ես չեմ տեսնում որևէ ճանապարհ, որ դեռ ընթերցա։ Քան քաղաքական քննարկումներ, այդ քննարկումների արդյունքում պետք է ինչ-որ որոշումներ կայացվեն։ Իմ անխախտ կարծիքը այն է, որ այլընտրանք քաղաքական երկխոսության եւ գործընկերային քննարկումների ուղղակի գործունեությունը չի կարող պետականության հիմքերի ամուր պահելու ամրապնդման տեսանկյունից ցանկացած մարտահրավեր, որն ուղղված է երկրի համակարգին, պետք է չեզոքացվի ցանկացած մարտահրավերին եւ քաղաքական երկխոսության միջոցով պետք է ասեն գոյություն ունեցող եւ որակարգում անկախությունների լուծման։ Մնացած բոլոր հնարավոր ճանապարհները, որքան էլ իրենք թվան գրավիչ, իմ խորին համոզմամբ կարող են տանել պետությունը ոչ այն ճանապարհով, որին գուցե բոլորը ձգտում են։ Պարոն Համանյան, Պուտին գիտեք, ես չեմ կարող կարծիք հայտնել մի բանի մասին, որը դեռ գոյություն չունի։ Սահմանադրական փոփոխությունները, տեսեք, ախր սահմանադրական փոփոխություններ ասվածը կարող է վերաբերել ամեն ինչին, պետական կառավարման ձևից մինչև պետական իշխանության իրացման հասար ու մի մանրութեն, ուստի քանի դեռ ինքնալու ծառման, հասնարարպես ինքնալու ծառման սահմանադրական փոփոխություններ կոչվածի գաղափարից զատ մի սուալյումը չկա, բովանդակությունը չկա։ Ես չգիտեմ, ինձ համար շատ դժվար է դիտել կարծիք ասել։ Կապված խորհրդարանի ինքնալուծարման մեխանիզմի հետ, ես կարծում եմ, որ դա ամենաճիշտ ճանապարհը չէ, նույնիսկ նախաձեռնողների տեսանկյունից, իրենց առջև դրված խնդիրների լուծման տեսանկյունից, որովհետև չմոռանաք, որ մենք անցում ենք կատարել սահմանադրորեն կառավարման խորհրդարանական համակարգի եւ սա ստեղծության առաջին մարտահրավերներից մեկն է ստացվածիակը կառավարման այն ձևի, որ մենք ընտրել ենք։ Եվ եթե մենք շարունակելու ենք ապրել խորհրդարանական հարաբերությունում, այսինքն եթե սահմանադրական հիպոթետիկ փոփոխությունները չեն առնչվելու կառավարման ձևի փոփոխությանը, ապա ցանկացած քայլ, որ կարող է սասանել խորհրդարանական կառավարման համակարգի եւ հերինացությունը եւ ինքերը, ինքը պետական իներցիայի տեսանկյունից կառավարման չեն կարծում լավ տեղ կարող է դառնալ։ Եվ վերջին ակնարկ այդ առումը, խոշոր հաշվով սահմանադրական ճգնաժամ եւ ազգային ժողովի կողմից անգործություն, որպես այդպիսի, ինչպես դուք եք տեսնում, գործություն չունի եւ մասնագետ սահմանադրական իրավունքի մասնագետները փոխածել են դիալ պարագայում, արդյոք չկան այլ քաղաքական մեխանիզմներ, որոնց հաշվարկելի քաղաքական երկխոսության քննարկումների ճանապարհով խնդիրը դիտարկելով որպես քաղաքական խնդիր, գտնելու քաղաքական ճանապարհով այդ խնդիրների լուծումը։ Բայց իմ կարծիքը կարող եմ ասել, որ մենք դուրս չունենք ազգային ժողովի անգործության հետ այսօր, դա ուղղակի հնարավոր չի հիմնավորել, եւ երկրում այսօր ես չեմ տեսնում քաղաքական ճգնաժամ։ Այո, հանրային տրամադրությունների արտահայտված լինելը խորհրդարանում ինչպեսին է, այդտեղ իհարկե կա խնդիր, եւ այդ դեպքը չլինի, ապա խորհրդարանական մեծամասնությունը կամ գործադիմությունը, ինչպես կառավարման ձևն է ենթադրում, կլինեն նույնը։ Դա ինքնին ազատից է, որ այդ խնդիրը գոյություն ունի, բայց մենք նաեւ հանուն ճշմարտության պետք է հաշվի առնենք եւ մեր եւ գիտության եզրակացությունները եւ այլ երկրների փորձը, թե որ դեպքերում եւ ինչ մեխանիզմով պետք է գնան նման լուծումները։ Եվ չստատեն։ Պուտին Փաշինյան հանդիպումն է սպասվում լավը չէ մյուս օրը, 3 հանդիպում 3 հոսազան, վերջին 3 ամիսներում հարցում, սա ինչի մասին է նկարում ընդհանրապես։ Ձեր կարծիքով կոպնելը շփումները եւ խոսումը նաեւ հայրենական հանրապետությունների լարվածության մասին կա նման բան, թե չկա։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները առաջնային նշանակություն ունեն մեր պետության համար։ Անկախ այն հանգամանքից, թե որ քաղաքական ուժն է գտնվում իշխանության ղեկին, կան խնդիրներ առաջնային, որ այդ խնդիրների լուծումը այդ իշխանության համար շատ կարևոր է, եւ կարևոր է մեր ժողովրդի համար։
Եվ այդ խնդիրների լուծման ճանապարհին դաշնակցային հարաբերությունների պահպանումը եւ խորացումը Ռուսաստանի դաշնության հետ դա առաջնային նշանակություն ունի։ Ես եւ իմ գործընկերների շատերը նաեւ մեր հրապարակացվածում մեր մտահոգությունն է հայտնել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում Նիկոլ Փաշինյանի վարչապետության օրոք տեղ գտած իրողությունների արխիվ եւ նաեւ շատ հուսով եմ ես որպես պատգամավոր, որ բոլոր գործողությունները, որոնք մեր իշխանությունների կողմից ձեռնարկվում են կամ կձեռնարկվեն, դրանք կբխեն բացառապես Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերից, երկարատև շահերից, նախկին փորձի համակողմանի ուսումնասիրությունից բխող որոշումներ կլինեն եւ ի վերջո գուցե մի օր նաեւ վերանան այն խութերը, այն չհասկացվածությունը կամ այն մտահոգությունը, որոնք արտահայտում եմ ոչ միայն ես, ոչ միայն շատ գործընկերներ, նաեւ շատ առաջար փորձագետներ։ Իմ ազնական ցանկությունն է, որ Հայաստանի նոր իշխանությունները առաջնորդվեն բացառապես երկրի պետական ազգային շահերով, իսկ դա ենթադրում է իսկապես Հայաստանի արտաքին քաղաքական նախորդ կուրսի շարունակություն, բայց շարունակություն, որը ունի բովանդակություն եւ որը գետնի վրա միսու արյուն է ստացել եւ չի մնում հայտարարությունների մակարդակ։ Պարոն Ֆարմերյան, ասում են հիմա արդեն ՄԿ հարցի այդ խոթերը դատելով Նիկոլ Փաշինյանի առաջարկությունների ի տարբերություն ձեզ, ես նման առանձին հանդիպումներով չէ, որ պայմանավորում եմ ընդհանրապես միջպետական հարաբերություններում երկու պետությունների միջև հարաբերությունների բարելավումը, խորացումը կամ մեջտեղ եկած խնդիրների հարցը։ Դա շատ ավելի համակողմանի եւ շատ ավելի գունեղ գործընթաց է, քան կարող է թվալ առաջին հայացքից, որը ենթադրում է միջազգային հայտարարությունները քայլերով, կոնկրետ քայլերով ապացուցելու քաղաքական կամ ես ձեզ բոլորին կարող եմ հիշեցնել, որ մայիսի 8-ից հետո իմ առաջին եւ վերջին ելույթը խորհրդարանական ամբիոնից վերաբերել է հենց քնթրո առարկային Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների խնդրին եւ մտահոգություններին, եւ ես դեռ շատ շուտ այդ ելույթում ներարկել եմ գործողություններին, որ քաղաքական հայտարարությունները անհրաժեշտություն ունեն միսու արյուն ստանալու եւ ցանկացած որոշում ինձ մեջ նաեւ խորհրդանշորեն բովանդակություն է պարունակում, ամեն մի որոշում պետք է շատ ծանրութ հետևումներ այն կայացնելուց առաջ։ Ասում եք միսու արյուն պետք է ստանա գործողությունները, որոնք են, որ կոնկրետ չտան, ինչ պետք է անեն, որ չեն անում։ Դուք այդ հարցը կարող եք ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին, ովքեր նշանակում եւ իրականացնում են մեր երկրի արտաքին գործերին։ Պարոն Ֆարմանյան, ասում են Հայաստանը, ինչ չի տեսնում, մի հատ որտեղ իրեն կասում են, էլի։ Հա, եւ Հայաստանը արդեն հավասարի հետ է բանակցում Ռուսաստանի հետ՝ իտարբերություն նախորդ նախորդ։ Ես հիմա չեմ կարող երտով պատասխանել։ Հավասարը հավասարի հետ բանակցությունների վերաբերյալ ինչպիսին էլ մեր ցանկությունները լինեն, մեր ցանկություններից անկախ կամ մեր զգացմունքներից, միջազգային հարաբերությունները ունեն իրենց կանոնները, անխախտ կանոնները, եւ համաշխարհային պատմությունը այդ կանոնների լավագույն վկայությունն է։ Եթե դուք կարծում եք, որ միջազգային հարաբերությունները միջազգային իրավունքի սուբյեկտ դարձածով բոլոր երկրները, Հայաստանի Հանրապետությունը, մեր սիրելի հայրենիք, Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Մոնտենեգրոն եւ Նեպալը ունեն նույն հնարավորությունները,
ապա դա նշանակում է կառնվազն ծանր չեն համաշխարհային քաղաքականության պատմության։ Այլ բան, որ ցանկացած պետություն ինքնուրույն շարքում իրականացնում է իր արտաքին քաղաքականությունը, առաջնորդվում է իր շահերով եւ օգտագործում բոլոր հնարավորությունները ու մեխանիզմները հետապնդելու համար իր ազգային շահը, սա այլ հարց է։ Եվ Ռուսաստանի Կաշտության հետ հարաբերությունների վերաբերյալ խնդիրը շատ պարզ է, այդ հարաբերությունների պահպանումը գոնե այն մակարդակով ինչ եղել է մինչև իշխանակությունը մայիսյան, եւ եթե նույնիսկ ասենք դրա խորացումը, բովանդակային խորացումը, դա փոխում է միմյանց եւ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Կաշտության շահերը։ Տեսեք, աշխարհակարգական իրավիճակը մեր տարածաշրջանում համալրվել է նոր շաբազանց հետաքրքիր, շաբազանց դինամիկ եւ նաեւ որոշ առումով վտանգավոր գործոններով։ Իրանի շուրջ տեղի ունեցած զարգացումները բոլորին հայտնի են։ Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների նկատելի վատացումը, որ պատմականորեն միշտ նշանակել է գոնե վերջին մի քանի տասնամյակների ընթացքում թուրք-ռուսական հարաբերությունների բարելավում։ Եվ այլն Կասպյան ավազանի շուրջ տեղի ունեցող միջազգային գործընթացները։ Այս ամեն ինչը հուշում է, որ արտաքին քաղաքականության որոշումներում, եթե մենք նախկինում էլ պարտավոր էինք լինել վերզգուշակում, ապա հիմա ուղղակի սայթափումներ թույլ տալու հնարավորությունը ես չգիտեմ մենք ունենք թե չունենք։ Իմ կարծիքով